Մաթեմատիկա, 3-րդ դասարան, դաս 26. Ինչ թվեր պետք է գրվեն ազատ վանդակներում, ըստ գծապատկերի կազմիր արտահայտություն և հաշվիր արժեքը։ Գումարման որ հատկությունն է պատկերված այս գծապատկերով։ Գումարման տեղափոխման և զուգորդական հատկությունն է պատկերված, եկեք ատարբերակում նշենք։ 27-ին կգումարենք 3, կստանանք 30, կգրենք վերևի դատարկ վանդակում, ապա 854-ին կգումարենք 30 և կստանանք 884, կգրենք վերջին վանդակում։ Նույն կերպ կվարվենք բ տարբերակում, 15-ին կգումարենք 85, կստանանք 100, ապա 200-ին կգումարենք 100, կստանանք 300, 27-ին կգումարենք 3, կստանանք 30, ապա 300-ին կգումարենք 30 և կստանանք 330, կգրենք համապատասխան վանդակներում։ Վարժություն 157. Ինչ թվեր պետք է գրվեն ազատ վանդակներում, ըստ գծապատկերի կազմիր արտահայտություն և հաշվիր արժեքը։ Գումարման որ հատկությունն է պատկերված այս գծապատկերով։ Դարձյալ զուգորդական և տեղափոխման հատկությունն է։ Օրինակը տրված է։ Եկեք ա տարբերակը ինքնուրույն կատարենք։ 150-ին կգումարենք 50, կստանանք 200, կգրենք վերևի վանդակում։ 200-ին, ապա 47-ին կգումարենք 3, կստանանք 50, իսկ վերջին հարցով 200-ին կգումարենք 50 և կստանանք 250. Բ տարբերակը, 86-ին կգումարենք 14, կստանանք 100, ապա 180-ին կգումարենք 20, կստանանք 200, և վերջում 100-ին կգումարենք 200, կստանանք 300. Վարժություն 158. Խնդիրը լուծիր կազմելով արտահայտություն և օգտվելով գումարման հատկություններից։ Առաջին անոթում կա 27 լիտր ջուր, երկրորդում 18 լիտր, երրորդում 13, իսկ չորրորդում 12 լիտր։ Որքան ջուր կա 4 անոթներում միասին։ Նախ կկազմենք արտահայտություն. 27-ին գումարած 18, գումարած 13, գումարած 12։ Ապա կգումարենք ըստ հեշտության, նախ 27-ին կգումարենք 13, կստանանք 40, ապա 18-ին կգումարենք 12, կստանանք 30, և վերջում երրորդ հարցով կգումարենք 40-ին 30 ու կստանանք 70։ Բոլոր անոթներում միասին կար 70 լիտր ջուր։ Բ տարբերակը, գտիր հնգյանկյան պարագիծը, եթե նրա կողմերի երկարություններն են 23 սանտիմետր, 14 սանտիմետր, 7 սանտիմետր, 6 սանտիմետր և 12 սանտիմետր։ Հավասարությունը կկազմենք այսպես. 23-ին գումարած 14, գումարած 7, գումարած 6, գումարած 12։ Գումարումը կկատարենք նախ այսպես. 23-ին կգումարենք 7, կստանանք 30, ապա 14-ին կգումարենք 6, կստանանք 20, 30-ին կգումարենք 20, կստանանք 50, 50-ին կգումարենք 12, կստանանք 62, հնգանկյան պարագիցն է 62 սանտիմետր։ Վարժություն 159-ը, շարունակելով մեկըթ մյուսին, ասեք մի քանի թվեր, որոնցից, առաջինը 117 է, իսկ յուրաքանչյուր հաջորդը 5-ով մեծ է նախորդից։ Թվերը գրելու համար հերթով պետք է գումարենք, 117-ին գումարած 5, հավասար է, 122-ում, 122-ին գումարած 5, հավասար է 127, 127-ին գումարած 5, հավասար է 132, 132-ին գումարած 5, հավասար է 137։ Բ տարբերակը, առաջինը 117 է, իսկ յուրաքանչյուր հաջորդը 5-ով փոքր է նախորդից։ Այս անգամ կկատարենք հանման գործողություն, 117-ից հանած 5, հավասար է 112, 112-ից հանած 5, հավասար է 107, 107-ից հանած 5, հավասար է 102 և այդպես շարունակ։ Բ տարբերակը, առաջինը 3-ը, երկրորդը 7, իսկ յուրաքանչյուր հաջորդը հավասար է իրեն նախորդող 2 թվերի գումարին։ 3-ին կգումարենք 7, կստանանք 10-ը, ապա 7-ին կգումարենք 10-ը, կստանանք 17, ապա 10-ին կգումարենք 17, կստանանք 27, և այսպես կշարունակենք։